Հասմիկ Սարգսյան Մարդ Մարդ Ու ինչի այդպես էլ մարդ չդարձար։ Չես տրվեց կատարյալ լինելու բոլոր հնարավորությունները, ու դու չցանկացար օգտվել դրանից։ Քեզ տրվեց սիրտ սիրելու համար, սիրելու և աշխարը սիրունացնելու համար, բայց դու շահը գերադասեցիր։ Խելք մտածելու ու խորհելու համար, ու դու այն չարին ծառայեցրիր։ Մարդ, քեզ մարդ դարձնելու համար կրոններ ստեղծվեցին, դատավորներ կարգվեցին ու օրենքներ գրվեցին, ու դու չի ենթարկվեցիր դրանցից և ոչ մեկին։ Պատերազմներ եղան ու սով եղավ, աղետներ ու հիվանդություններ մտան տունդ, ու դու էլի նույնը մնացիր, արատավոր ու անկատար։ Մարդ, քո խարդախությունը կանխելու համար լեզուներ ստեղծվեցին ու ազգեր առաջացան, ու դու սահմաններ գծեցիր։ Քեզ արևին մոտեցնելու համար ոսկի հագար ու այդպես էլ չփայլեցիր։ Ու ինչի համար անցար հազարամյակների բովով ու չթրծվեցիր։ Մնացիր նույն փափուկը, կամքով ու անաստվածությամբ, ուղակի փոխված կենցաղով ու շքեղ հագուստով։ Դու չհասկացար ամենապարզ երևույթները։ Մարմնի մաքրության համար այդքան անհրաժեշտ ազնվություն ունենալն ու խոսքի ուժի ամենաուժեղ ազդեցություն զգալը։ Դու այդպես էլ չհասկացար երաժշտության իմաստը, որ այն քեզ բուժելու և հարմոնիայի բերելու համար է։ Ու դու այդ հնչյունների տատանումները մեղեդու սահմաններից դուրս հանեցիր։ Բնությունը քո աչքը շոյելու համար ստեղծվեց, բայց դու նրան վանդակի մեջ տեղադրեցիր։ Քո չուխվելու համար երկրներ ու քաղաքակրթություններ վերացան, ու դու չվախեցար քոնը կորցնելուց։ Մարդ, մոտենում ենք հերթական քաղաքակրթության ավարտին, ու դու այդպես էլ մարդ չդարձար։ Դու այդպես էլ մարդ չես դառնա մինչև աշխարհի վերջը։